Adesea nici hotă gale. Ovi, arăt pori. Ovi, chemiori, jana, că doare, țavot, anamit, mesfori. E teoria apa miainu miain berkaberi tnakan makuru an mahakan merkerits patrastatsa shukayum an pokharineli berkabertsu kyankumel anbazhan ugekits mi aranznahatuk partutyamb berkaberi oghine govabanum grisha papa es gyughi berka ammen teri berki zel hamuli hamo vor deretsi inchus mesar steri berki mishat sa vosh te yes asmem edzeo vor yes es gyughatsiem tra hamare masam bayts da atentselka Տավուշի բերքաբերի մեծագույն ռեսուրսը ոչ գյուղատնտեսական հողերն են, որից մեղմասած զրկված են եւ ոչ էլ գյուղի տեղանքը։ Բերքաբերը բացառիկ է իր ուժեղ անհատներով։ Աստվածի հավաքական կերպարն էլ 89-ամյա Գրիշա Անթաշյանն է։ Վերջինս չափազանց աշխատասեր մարդ է, ինչպես ինքն է ասում, ճերմակած վարսերը Աստվածի թերևս լավագույն վկան են։ Աշխատել եմ տարբեր տեղեր։ Սկզբից գրադարանի վարիչ եմ աշխատել, 62 թվականին։ Այս հետո տեղափոխվել եմ ցեղատագործական բրիգադի, 2 տարի դեմ աշխատել, մի քանի տարի հետո աշխատել եմ սոխոզում անասնաբուսական ֆիրմայի վարիչ եմ աշխատել, ագեգործական բրիգադիր եմ աշխատել մի քանի տարի, մի 10 տարի վարորդ եմ աշխատել ավտովարորդ սոխոզում, այդտենց ամեն ինչ աշխատանքել արել եմ։ Մեր գյուղը շատ հին գյուղ է, դա բոլորը գիտեն, մեր պապերը սկզբի կռիվների ժամանակ, ոչ թե ազգի կռիվի, 15 թվականների ժամանակ, էլի Թուրքիայի կռիվը եղել։ Մեզ ունեցել են ուժեղ մարդիկ, ուժեղ, ունեցել ենք մի հատ ասլան, այն հաստունն են, այն հին տունն են, որ այդ ասլանը գնացել հասել այս գյուղերին, ուժի պատասխան ինչքան կարողացել աճարտե փշրել, այդ ձևի եղել։ Բերքաբերը սահմանին շատ մոտ է գտնվում։ Պապը հնչեցնում է ասես դատավճիռ կամ կենսակերպ նկարագրող համառոտ ձևակերպում։ Ադրբեջանի սահմանից մոտ 1 կիլոմետր հեռավորության վրա գտնվող այս գյուղում կյանքն ու խնդիրները մի փոքր այլ են, մարդիկ ևս։ Ճշնամու հետ սահման կիսելը պարզապես քարտեզով անցնող գիծ չէ, այլ բարդ կենսակերպ։ Սահման պահող մարդուն հատուկ պարտությամբ ասում է պապը. Մեր երիտասարդությունը չի բացակայում գյուղից։ Շատ ուժեղ երիտասարդություն է, շատ իրանց ավտան է։ Հա, շատ, միասնական, միասնական, կարծես թե թամիջ մի հորից մի մորիցել եմ, այդ տենց սերով իրա հետ, ես որվա դրության, որ շենքեր են կարվուցում էտ, 16 միլիոնը որ տալիս էր էտ, մեր երիտասարդությունը շատները չեն ամուսնանում, ինչի համար տուն չունեն, բիրմա տալի են մարդուն էտ գումարը, որ նա տուն էլ ունի, տեղ էլ ունի, կնիկ էլ ունի, ամեն ինչ էլ ունի, այ ես կուցավոտան, մետ ինչ որ եք ես հնարել, ես ջահել ամուսնանալա պետքը, սեն տունա պետքը, տեղա պետքը, պիրեշ սրան տանք, թոսաշինի, գյուղը զարգանայիր։ Գրիշա պապի տնից հակառակորդի դիրքերը երևում են անզեն աչքով, հիշում է ժամանակին նույն թշնամու հետ ապրել են հաշտ ու համերաշխ։ Հարսանիկ եկել գնացել, առևտուր արել, բայց ինչպես ժողովրդական խոսքը կասեր, երբեք փայտը ձեռքից վայր չեն դրել։ 90-ական թվականները մենք եղել ենք աղբորպես, արխեին մեզ համար, մեր անասունը կշմ, գնում ենք ազախ, եթե կշերը մտուն գնում են, նրաս տները մնում ենք, մեզ հյուրասիրում են, չայ տալիվ, ամեն ինչ, ամեն ձևով, կարծես թե մի պետություն է, ինդի համարյա թե, ոտեզ առանձնապես վատ չենք եղել, որ եկավ ես 90-ականի թվականները սկսվեց, մի հատ լավ ընկեր ունես Հավարևան գյուղում, ծանոթ ենք։ Գնացել իրաստուն, թե բա Գրիշա արիքեստանում ճանապարհ եմ, ասիխի, թե հա, ուրեմը պաստոր են ածոմանն է, ումանի են, ասմ ինչին ասմ, գալիսին, որ տենանով կա հայկա արդեն հետացեն, պխսնեն, ճարդեն, պշրեն, ու տեղից է կտրվեց, մեր խիզը կտրվեց, հիմի ատենցե մնացել չնամի ու տշնամի։ Գրեթե բոլոր ժամանակների պատերազմի բովով անցած ու մինչ օրս իր հողում ամուր կանգնած Գրիշա Անթաշյանը համեմատություններ է տանում ներկայի ու անցյալի միջև։ Նա իր ժամանակների այն եզակի մարդկանցից է, որ վստահորեն ասում է. «Խորհրդային միության ժամանակները թամբալ մարդկանց համար էր, լավը լավագույնը հիմա է»։ Իմ ապրած տարիներին, 41 թվականի պատերազմից հետո, ես երեխա էի, ես տուն չունեի, մի հատ տուն ունենք, բանա Գրիշա չկա, անձրը որ գալիս էր, բանը մեջ տեղը, բանիկ վարը մեջ տեղը, որ ծուխը այդ բանը չորացնի, կատլիկը, կատլիկը, որ ասմեր էլի, հա,
Շատ վատ ենք ապրել։ Նրանից հետո եկա կոմունիստների վախտը, դե ոչինչ միասնություններ էլի ապրում էինք, ավելի աշխատավարձ ստանում էինք։ Բայց եթե կռիվը չէր եղել, մի ներկադրություն ավելի լավն էր։ Յուրաքանչյուր մարդ իրան համար թող աշխատի, իրան համար ուտի։ Մենք աշխատում էինք տալիս պետությանը, պետությունից էին մի քանի ռուբլի մեջ։ Կոլխոզ, սովխոզ այդ թամբալ մարդ իրանց համար լավ էր, որ իրան համար աշխատում երկու պեկարիկ էի տանը վերին, բայց աշխատող մարդու համար սա էր լավ։ Ինչպես բոլոր սահմանային գյուղերում, բերքաբերում էլ կյանքը գեղեցկացնում է խաղաղությունը ու միայն խաղաղությունը։ Ճիշտ է, այստեղ վերջին տարիներին կրակոցների ձայներ չեն լսվել, բայց երկար լռությունն էլ լավ բան չի խոստանում։ Խորը հոգոցով ասում է պապն ու շարունակում. Այսօր մեր ամենաբերի հողերը թշնամու ձեռքում են, իրենցն են համարում, իրենք են վայելում։ Միայն դա հերիք է, որ բերքաբերցու հոգին այլևս խաղաղ չլինի։ Ուժեղանալ, ուժեղանալ, զինվել, բիրեն։ Չէ, չենք ասել Փաշինյանը վատ գործանում, ճանապարհի փոխան, էն էլ ա պետք, բայց ամեն առաջինը մեզ համար զինք զինամթերքն ա, մեր բանակին ուժեղացնիլն ա, մեր միասնությունն ա, մեկ ես մյուսի, ոնց է ասում ա, իրա միս չկրծենք, համեր աշխապրենք, էդ ա։ Այնինչ կատարվեց Արցախում, թերևս ամենամեծ դասն էր հայ ժողովրդի համար։ Իսկ որն է 89-ամյա սահման պահող գյուղացու դասը հայ ժողովրդին։ Պետի թշնամուն քեզանից բարձր գնահատես։ Եթե թշնամուն քեզանից ցածր գնահատեցիր, դու կտարվես։ Դու իմացի, որ քո թշնամին հզոր ա, դու ավելի պետք է հզորանաս։ Մանանավարոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրերան, Գյումգումարած, 3 հեռուստաընկերություն։